Սկսեցինք այսօրվա պարապմունքը, սկսեցինք այսօրվա տանջոցին նախավարժան քանում, որ հեսա տանջելու եմ վրեժը բիցեպս անուն շտանգով, իսկ Գուրգենը նստած տրինաժորով բիցեպս, աշխատում է նստատեղի մկանները, Ռուդոյի ջանը բրուսիայի անում, բիցեպս բրախիալիսի համար պարաններով, կարակ ասեք որ մկանն աշխատում սենց, հլը Ռուդոյի ջանը, հլը տրիցեպսները, բրատի խվատով անում, կիստերն աշխատում, բիցեպս կոտի վրա, հլը բիցեպսները, հլը նայք ինչ հետաքրքիր տեխնիկայով են աշխատում գանտելներով, պոլնի քաշով վրից է քաշ տրիցեպս, բիցեպս անում գանտելով, հլը ինչ քաշով աշխատում, ուսի դեմի դելտեքն են աշխատում, նստած երեգլուխ մկանն է Վահագի աշխատում, Միքայելի բիցեպսներն են աշխատում, աշխատում են քանակի վրա, իսկ Էրիկի բրախիալիսն է աշխատում, ոտքի ներսի մկաններն են աշխատում, կարդիոյի անում, նայք գնդակը վեկալ է վազում է, դեմի դելտեքն են սաքոյի աշխատում, աշխատում է ոտքի հետևի բիցեպսը, նստած տրիցեպսը անում թաքուն հետևում են, Գուրգենի բրախիալիսն է աշխատում, հլերիկը ոնց է նիհար է, հլը թևերը ինչ է դարը, հետևիր ինստագրամից ձեր կբերես ձեղ, շտապիր, եղ քիչ է մնացե, տեստաստերոն ենք բարձաստում, որ քաշը հելնի։